Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ես Օֆելյա Կամավոսյանն եմ։ Հանրային ռադիոյի եթերում կրկին երկրորդ շնչառությունն է, առաջին հայկական մեդիա նախագիծը նախատեսված ավագ սերնդի ներկայացուցիչների համար։ Մենք անդրադառնում ենք 60 և ավելի տարեկան անձանց հուզող բոլոր թեմաներին՝ առողջ ապրելակերպ, սննդակարգ, հոբիներ, վաստակած հանգիստ, աշխատանքային իրավունք։ Հաղորդման շրջանակում մենք ներկայացնում ենք այն անհատներին, որոնց կյանքը, կենսակերպը կարող են օրինակ լինել մյուսների համար, այնպես որ նոր թափ և երկրորդ շնչառություն վերցրեք։ Այսօր ես հյուրընկալել եմ Լիլի Կասոյանին, կենսաթոշակառու, Աշնանային ձայներ երգչախմբի երգչախմբում հանդես եկող։ Տիկին Լիլիկը մեզ կպատմի իր հաջողության պատմությունը և նաև կներկայացնի, թե ինչու, ինչպես միացավ Աշնանային ձայներ և այսօր ինչ դերակատարում ունի։ Բարի օր ձեզ, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք։ Կարող ենք այսօր սկսել տարիքի մասին հարցից։ Հա, ինչու չէ, ես չեմ թաքցնում իմ տարիքը, այն բավականին շատ է, 84, արդեն 85-ի մեջ եմ։ Ծնվել եմ 41 թվին, պատերազմի ժամանակ։ Մանկությունս, չնայած շատ պարզ է, խիստ է եղել պատերազմի տարի, բայց մենք շատ ուրախ ընտանիք ենք եղել։ Աչքս բացել եմ երաժշտությունով։ Մեծ եղբայրս երաժիշտ էր, ճիշտ է, ուրիշ մասնագիտություն ուներ, բայց թառիստ էր և իրենց փորձը, այդ խմբի փորձը մեր տանն էին անում։ Եվ ես շատ ակտիվ էի այդտեղ այն աստիճան, որ որոշել էին ես փոքր, դեռ 8 տարեկան, պարեի, որտեւ շատ լավ պարում էի, բայց հետո գտան, որ շատ փոքր եմ, ես չեմ դիմանա իրենց այդ գրաֆիկային։ Այդպես։ Ինչ հետաքրքիր է։ Փաստորեն երաժշտությունը ի սկզբանե է եղել, հետո արդեն։ Հա, շատ։ Պատերազմական շրջանում Գյումրիում ձեր մանկությունից, ձեր ասածից հարցը բխեց, ինչ եք հիշում ձեր վաղ մանկության տարիներից 12 տարեկան մինչև։ Հիշում եմ հորս վերադարձը պատերազմից։ Արդեն ես մի 4 տարեկան էի, բայց այնքան վառ էր այդ տպավորությունը, որ մնացել է իմ մեջ, իմ հիշողության մեջ։ Հորս շատ եմ սիրել, մայրիկս նույնպես շատ լավն էր, երկուսն էլ երգում էին։ Մաման հրաշալի ձայն ուներ, հայրս դերձակ էր, բայց ավարտել էր Կիևի կարի ինստիտուտը ու երբ որ տնային աշխատանքի ժամանակ երկար կար էր գնում, ինքը բարձր ձայնով օպերետներից էր երգում։ Դա հիշում Համ կարում էր, համ երգում։ Հա, այդ արդեն կարը լավ է գնում, ինքը լավ տրամադրության է։ Երեք եղբայր ու ես ամենափոքրը, շատ կանոնավոր ընտանիք էր, շատ հայրիկը ձայնը չէր բարձրացնում, բայց իմ երեք եղբայրներն էլ չտեսնված խելոք, խելացի, իրենց գործին լավ տիրապետող հայտնի մարդիկ դառան քաղաքում, Լենինականում։ Գյումրիից ասեք, ինչպիսին էր քաղաքը։ Այն ժամանակ Լենինական էր։ Լենինական, հա։ Հետո Գյումրի տարավ։ Էլ ինչ հիշեմ, ես ինձ հիշում եմ խելագար գրքասեր որպես։ Գրքերը տանում էի դպրոց և մի օր մենք շատ խիստ դասղեկ ունեինք, պարզվում է, որ ինքը հարց է տվել, իսկ ես գրքերի աշխարհում այնքան էի տարված, որ բոլորը հայացքը իջեցրել են, այդ հարցը չգիտեն։ Ես բարձրացրի հայացքը, մի ճչոց լսեցինք, շատ բարձր ճչում էր. «Լիլի, նորից դու գիրք ես բերել», ապուշի հայացքով ինձ ես նայում, վաղը մորդ կբերես, բայց չէր օգնում, ես մեկ է պիտի կարդայի, կարդայի այնքան, որ ինչ ասեմ, իմ աշխարհայացքը լրիվ գրքային էր, բայց Դրա համար բանասիրության ֆակուլտետ գնացիք։ Այո, հա։ Բանասիրական չէր, տարրական կրթության մեթոդիկայի, բայց որովհետև ինստիտուտը շատ քիչ կուրսեր ուներ, ֆիլիալ էր, Երևանի մանկավարժական ինստիտուտի ֆիլիալն էր։ Մենք հրաշալի դասախոսներ ունեինք։ Մենք արտակարգ հայոց լեզու ենք անցել։ Սենեքերիմ Մելքոնյանը մեր Աստված ծներ շատ կներեն, իսկապես իսկական ուսուցիչ էր բառիս բուն իմաստով։ Մենք բոլոր սիրահարված էինք իրա այդ իրա մատուցման ձևով, իր շատ խիստ, բայց նաև մարդկային վերաբերմունքով։ Մենք այդ սերը մեզ ոնց որ դրդում էր նորից ու նորից հայոց լեզուն ինչպես պետք է տիրապետել։ Երևի թե փոխադարձել էր, որովհետև պետական քննությանը ես չնայած չորրորդն էի, ինքը մոտեցավ, ասում է՝ «Լիլի, դու առաջինը ելույթ ունեցի, որ լավ տպավորություն լինի»։ Ասի՝ լավ, չնայած համարյա չէի մտածել, բայց շատ լավ։ Քանի տարի աշխատեցիք դպրոցում, սիրով եք աշխատել։ Դպրոցում այդքան չեմ աշխատել, որովհետև անմիջապես ընդունվեցի ֆրանսերենի ֆակուլտետը։ Ֆրանսերենն էլ շատ հետաքրքիր ինչի եմ սկսել։ Ուրեմն դպրոցում մենք ֆրանսերեն չենք անցել։ Ուղղակի գիտեին, որ 7-րդ դպրոցում ֆրանսերեն լավ չի տրված, այդ դրվածքը։ Դրվածքը։ Եւ մյուս լավ քննությունների հետ մեկտեղ հինգեր, հիմնականում հինգեր, ֆրանսերենի քննություն, իմիջիայլոց ինը քննություն ենք տվել ընդունելության, տեսան, որ ես համարյա չգիտեմ։ Ասին, մենք ձեզ ուղղակի տեսնելով ձեր մյուս թվանշանները ու որոշ հանգամանքներ, այսինքն դպրոցը, ձեզ պայմանորեն բավարար ենք դնում, բայց այն պայմանով, որ եթե դուք մյուսները այդքան լավ գիտեք, սա էլ պիտի սովորեք։ Լավ, ես ընդունվեցի, տառերը հազիվ ջոգում եմ, մեր ուսուցիչը հայրենադարձ էր, Թեքեյանը։ Թեքեյանը տեսնում էր, որ ես չեմ կարող կարդալ, ասում էր՝ այնքան անհամ, այնքան անդուր եք կարդում։ Ու մի օր ես դե ժիր մարդ եմ, ձեռ եմ բարձրացնում, ասում եմ՝ «Գե՛ր Թեքեյան, էդ ինչի Կարապի լիճը եզակի թիվ է, իսկ ֆրանսերեն հոգնակի է»։ Ասեց՝ «Վա, դու արդեն էդ էլ ես ջոգում»։ Ու կտրվեցի առաջին անգամ էս ստուգարկը, երկրորդ անգամ, երրորդ անգամ եթե կտրվեի, ինստիտուտից դուրս էի մնում։ Հիմա ընկել եմ ես, մաման փնտրում է մասնագետներ, ես դուրս եմ մնում, ինստիտուտից դուրս եմ մնում։ Չգտանք, ես ինքս գիշեր ու զօր պարապելուց հետո ուրիշ ֆակուլտետով, արդեն մերը չկար, իրենց հետ ես տալիս եմ ստուգման շատ խիստ քննություն ու առաջն եմ նստել, բոլորին հուշում եմ, ով մի քիչ կմկմում է, ես հուշեցի, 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 վերջինն է ինձ թողել, եկա նստեցի, ասում է՝ ստուգման գրքույկդ տուր, ասում եմ՝ «Գեր Թեքեյան, ես պարապել եմ»։ Դե արդեն հասկացել էր փորձառու մասնագետ, որ գիտեք։ Դուք հարցրեք, դուք ինչ է, ուզում եք կտրել, ինչ է։ Եթե ասում, դու ասում ես բոլորի փոխարեն պատասխանեցիր։ Եթե ես այսքան խիստ չլինեի, դու այսօր իմ առաջին ուսանողուհին չէիր լինի։ Ու այդ սերը բարգավաճեց, առաջ գնաց, ոնց որ իներցիայով ես շարունակեցի գրքեր կարդալ եւ այլն, ինքը դժբախտաբար մահացավ, Մեղրիկյան Հակոբն եկավ, շատ հայտնի մասնագետ, ու այնտեղ ես փայլում էի լրիվ։ Ինքը առաջարկեց, ասեց՝ ափսոս չի, ես գիտելիքներդ, արի կլինի հեռակա գոնե ավարտի։ Ծանոթություն կար, որ գնում էին, ամուսիններ նույնպես Պյատիգորսկում սովորում էին, ասեց՝ դու երեխա աղջիկ ես, լրիվ տարիքս էլ չէր երևում, որ այդքան եմ, ասեց՝ իրենց հետ գնա ու ես համոզված եմ, որ դու կընդունվես։ Այսինքն Ռուսաստանում սովորեցիք ֆրանսերեն։ Ռուսաստանում, Պյատիգորսկում հայկական կրթությունով, պատկերացնում եք, լեզվաբանական վերջը, բայց հաղթահարեցի էդ էլ, շատ լավ հաջող հանձնեցի, երեք հոգի ենք երկրորդ մասնագիտությամբ ու իրենք վերջում ամփոփելով ասեցին՝ մենք բոլորից շատ գոհ ենք այդ երեքից, որոնք երկրորդ Մասնագիտություն ընտրել էին ֆրանսերեն լեզուն։ Այդպես ու ֆրանսերենը հետաքրքրվեց, Բարդ լեզու է։ Այսօր կիրառում եք, դուք ինձ ասացիք, որ գնում եք լեզվի ակումբ, խոսում եք։ Ֆրանկոֆոնիայի ակումբում ամեն շաբաթ օր գնում ենք եւ ոչ մի բառ հայերեն, խոսում ենք 2 ժամ ֆրանսերեն։ Դա ինձ համար հրաշալի օգուտ էր, օգտակար էր, որ ճիշտ է, գրականություն շատ էի կարդացել, բայց Բնագրով կարդում եք։ Բնագրով, իհարկե բնագրով, բայց բանավոր խոսքը այն չէր։ Հիմա փառք Աստծո լրացնում եմ այս տարիքին։ Հետաքրքրական է, որ իհարկե, հետաքրքրական է, որ նոր լեզու սովորելը, հմտանալը ավելի, սա ուղեղի աշխատանքը նաև խթանում է, արդեն ապացուցված իրողություն է։ Դուք մարզվում է ուղեղը։ Այո, ուղեղը մարզվում է, որովհետև դժվարությունների ես հանդիպում, հաղթահարես, գրավոր աշխատանքը, թեկուզ այդ ամենը վարժությունները, խոսակցականը։ Այո։ Երբ սկսեցիք երգել եւ որ փուլում եւ ինչու։ Դե արդեն ասացիք, որ մանկությունից կար, ականջներում էր, եւ երբ որոշեցիք, ինչպես որոշեցիք միանալ Աշնանային ձայներ երգչախմբին։ Դրանից առաջ ես չեմ կարող չհիշել մեր ինստիտուտի երգի մասնագետին, որը հրաշալի մասնագետ էր, հայրենադարձ էր եւ ինքը խոր էր ստեղծել։ Ես իհարկե մասնակցում էի, որտեղ երգ, այնտեղ ես, ու շատ-շատ լավ երգացանկ ունեինք, հին ընտիր երգացանկ էր։ Դա միշտ հիշում եմ, ժողովրդական երգեր։ Հետո ահագին ուշ եմ սկսել երգել, երկրորդ ինստիտուտը ավարտելուց հետո ես աշխատել եմ մանկավարժական ինստիտուտում, դասավանդել եմ ֆրանսերեն եւ միաժամանակ ավագ լաբորանտ է, այդպես համագործակցում էինք այդպես, եւ եկա Մոսկվա, իմիջիայլոց երկրաշարժից հետո երեխաներիս հետ ուղղակի կենցաղային սարսափելի պայմաններ էին ստեղծված, դե երևի լսել եք, ոչ ջուր կար, ոչ աշխատանք եւ աշխատավարձ, աշխատանքի գնում էինք, բայց դե կաթվածահար էր, պարզ է, այդ Ամբողջ երկիրը, այո, Գյումրին։ Ու որոշեցինք, ես ֆրանսերենի մասնագետ, աղջիկս արդեն անգլերեն շատ-շատ լավ էր տիրապետում, համ անգլիական ֆակուլտետն էր ավարտել, համ էլ ինքը աշխատում էր ամերիկահայ բարերար մարդկանց հետ եւ թարգմանչուհի էր աշխատում որպես անգլերեն, այդտեղ ինքը արտակարգ լավացրեց իր մակարդակը խոսքի։ Ես մտածեցի, ավելի լավ է ելնենք գնանք Մոսկվա, ինչպես երևի շատ շատերը այդ երկրաշարժի գոտուց։ Ես ֆրանսերենի մասնագետ եմ, ինքը անգլերենի, մենք սոված չենք մնա, կգնանք։ Քանի տարեկան էիք այդ ժամանակ։ Ես 50։ 50 տարեկանում գնացինք Մոսկվա։ Նորից զրոյից սկսելու։ Զրոյից ու շատ ծանր։ Աղջիկս աշխատեց հոլանդական օֆիսեր, շատ լավ ընտիր, բայց որոշեց գնալ Իսպանիա։ Ասում է՝ մամա, ես այնպես հասարակ ձևով չեմ գնում, ես պատրաստ պիտի գնամ։ Եվրոպական համալսարանի ընդունելության քննությունները տվեց, ընդունվեց Բարսելոնայի Եվրոպական ինստիտուտն ու գնաց։ Գնաց տղաս էլ գործով Ստավրոպոլ, ես մնացել եմ մենակ, հեչ շրջապատի մարդ եմ, աշխուժ, Ինչ անեք մենակ Մոսկվայում, պիտի վերադառնաք։ Չէ, հիմա ինչ անեմ, ինչ անեմ, հիմա այստեղ հնդկական ֆիլմի մի դրվագ է, որտեղ պատմում եմ, ասում եմ, ուզում եք հավատացեք, չեք ուզում մի հավատաք։ Կհավատամ։ Ուրեմն մի օր սոսկալի ծանր վիճակում, ոչ ծանոթ, ոչ ընկերություն, այն ժամանակ կապը շատ վատ, գնացել եմ, շունիկ ունեմ, շունիկին ման եմ բերել, եկել եմ տունը մաքրել, մի թեթև ճաշել, նստել եմ հեռուստացույցի առաջ, քնել, զարթնել ու մութ է, Աստված իմ, էս ինչ կյանք է, ես կգժվեմ ու Ծնկների վրա ընկած հորդառատ արցունքներով խնդրում եմ, խնդրում եմ, ինձ մի շնորհ տուր։ Ես էստեղ չեմ կարող աշխատել երկու դիպլոմով, ոչ ոք չի ընդունում ինձ, որտեւ փաստաթուղթ չունենք հաստատող քաղաքացիությունը։ Ինձ մի շնորհ տուր, ես տանը աշխատեմ։ Ինչ ասեմ, երրորդ օրը ես սկսեցի նկարել։ Աղջկաս ասում եմ, Գոհարիկ, ես գիտես նկարում եմ, ասում է, «Իա»։ Էդ էլ ու վերջ։ Ինքն էլ զարմացել։ Նկարեցի, այո, նկարեցի սկզբից բացիկով։ Բացիկը հրաշալի, այստեղ արդեն տղաս ինձ օգնեց, իսկապես տղաս բոլորին օգնող է։ Տղաս շատ բարի մարդ է։ Ինքը բաց սիրտ ու բարի։ Ասի, Արտակ ջան, դու ինձ կօգնես, ասեց, ինչով մա, ասի, նյութապես, որտեւ էս բացիկը ահագին նյութական բան է պահանջում, մատերիալը թանկ, ասեց, մա ջան, ինչ ուզում ես, ես կանեմ։ Մենակ դե դու լավ զգաս, ասի, շնորհակալ եմ։ Ու գնացի միության մասշտաբով ամենահայտնի մասնագետի մոտ։ Մասնագետի մոտ, հա։ Հայտնի էինք շատ։ Արտակարգ դասեր էինք անցնում։ Մի ամեն մի դասը մի ոգևորություն։ Ամեն օր ես մի տեսակ ոնց որ թևեր առած գալիս էի տուն, ցույց էի տալիս ինչ եմ արել, զարմանալի բաներ, արդեն Տիկին Լիլի, երկրորդ շնչառություն եք վերցրել, այ 50-ում երկրորդ շնչառություն եք վերցրել, նոր բանով եք Եվ դրա համար ես ոնց որ տարիքը չզգայ, ես խարակտերն էլ ոչ նստվածք տվեց, ոչ, այդ շատ կարևոր է, երբ որ մարդը իր երկրորդ կեսը զբաղված է, գիտի, որ պետքական է, ինչ որ բան ստեղծում է, արարում է, այո։ Դա տևեց երևի մի 6-7 տարի, հրաշալի ցուցահանդես դրեցինք, արտակարգ հաջողություններ ունեցա, ցավոք բոլորին բաժանում էի իմ այս բացիկները, գոնե նկարեի, ասում եմ, կա մարդ, ինչքան, հա, սրտաբաց, լավ, ես էլ, տղաս ինձ է քաշել, ուզում ես էս լավություն անել, բայց գոնե նկարեի, թողնեի։ Այդպես սկսեցի նկարել, բայց այստեղ արվեստանոց էր պետք, որովհետև ջրալի ներկ էր, դու պիտի մի ներկը չչորացած մյուսը պիտի դնեիր, որ իրանք իրար հետ համընկնեին, խառնվեին և տար այն, ինչ որ ուզում ես։ Ու դե պարզ է, մենք բան էինք, վարձով էինք, հին տուն էր, բայց հարսիկս եկավ չտեսնված մաքրասեր, ու զգում եմ, որ իրան նեղություն եմ տալիս ես այդ իմ արագ, արագ, արագ ամեն ինչ անելուն, ներկերով, ստեղծագործական խառնաշփոթը, խոհանոցը զբաղեցրած, բայց ասենք թե ժամը 5-ին ես ելնում էի, արդեն գիտեի ինչ էի անելու, ու մինչև իրենք արթնանում էին, մեկ էլ հարսս դուրս էր գալիս, «Վայ, Արտը, լարի, մաման, տես ես ինչ ի նկարել»։ Դա իմ գնահատականն էր, ոգևորում էի, ոգևորվում էի։ Ինչ որ է, որոշեցի թողնել բացիկը, всё-таки իրանք մաքրասեր մարդիկ, ես էլ ինքս էլ զգում եմ, որ ինձ առանձին անկյուն է պետք, որ կարողանամ, հա, լիարժեք ստեղծագործեք։ Ու մտածում էի, ինչ, հարսս հենց ինքը իմացավ, որ մենք Տրոիցկում էինք, բանի, Ռուսաստան, հեռուստացույցով հաղորդում էր տեսել ու տեսել էր, թե ինչ սիրուն բացիկ են անում, ինչ ընտիր շարֆեր են, էլի, ասեց, «Մամ, հələ նայ, էս ինչ լավ բան է, հələ փորձի դու էլ գնա»։ Գնացի, նստած են, ասում եմ, ես էլ եմ ուզում նկարել, դե հայի արտաքին, այն ժամանակ շատ խիստ էր, Կովկաս, лиц кавказских национальностей, ասում է, տեղ չկա, ասում եմ, այ այնտեղ տեղ կա։ Ասես լավ, այդ զոռով նստեցի, բայց հետո, ինչ ասեմ, տգեղ է գլուխ գովալը, հետո այնպես էր ինքը սիրում ինձ, հարգում, ասում էր, «Լիլի художник, պետք չի քեզ, ասում է, օգնել, դու բնական ինտուիցիայով դու գտնում ես քոնը»։ Շատ հաջողությունների հասա, շատ։ Ուղղակի ես էլ էի զարմանում, այ մարդ, էս ինչ, ես չեմ գիտեցել, որ էս ոնց աղոթեցի։ Հա, Չնայած Երևանում, Լեննագանում, որ մենք նկարչություն էինք անցնում, գնում էինք նկարչական դպրոց, դրա իրա այդ դպրոցի դիրեկտորն էր մեզ դասավանդում։ Ուրեմն դրել է մի թռչուն, չուչելա, Խրտվիլակ։ Խրտվիլակ, այո։ Ես նկարում եմ, մեկ էլ եկավ գլխիս վերև, ասեց. «Աղջիկ ջան, դուք նկարիչ եք։ Ձեր նկարելու ձևը, ձեր նկարը, միթե ձեր ծնողները չեն իմացել նկարչական դպրոցի տեղը։ Հիմա դուք հրաշալի նկարիչ կլինեք»։ Մտածեցի՝ ուշ է երևի։ Բայց երբեք ուշ չէ, բայց հետո հասկացաք, որ երբեք ուշ չէ։ 60 տարեկանում ես սկսեցի նկարել այդ նկարը ու էլի ոգևորված, էլի ամեն օր գնում էի մի նորություն տանելով, գիշեր ժամերա չէի քնում, զարթնում էի այդ պլանով, որ այս այսպես պիտի անել, ու անում էի, ու դրեցի ցուցահանդես, երևի թե միակն է, բայց հիմա ինչ որ մտքեր ունեմ, համենայն դեպս Հայաստանում էլ ցուցահանդես դնել, 22 թվին շատ հաջող ցուցահանդես եղավ։ Գյումրիում թե Մոսկվայում։ Մոսկվայում։ Ելան ինձ այնքան գովեցին, մերոնք սկզբից չէին հավատում, որ ես այդպես հաջողություն եմ ունեցել, չնայած Խրախուսող ընտանիք ունեք, դա էլ է շատ կարևոր, երբ որ երիտասարդները խրախուսում են, ուրախանում են, պայմանական, ասենք, ներկերը հանդուրժում են ու այսօր իրենց էլ շնորհակալություն ասենք եթերից։ Տիկին Լիլի, երգել երբ որ փուլում սկսեցիք։ Երգելը սկսել եմ մի 10 տարի չկա երևի։ Մենք գնում էինք պատահական մարդիկ, հավաքվել էինք Կինոռոսիայի դիմացի այգում, լավ խումբ էր, շատ պարտաճանաչ, իսկական ոնց որ իր օրենքներով մարզանքների։ Այդ մարզանքների մարդիկ նաև երգում էին Նարեկացիում։ Ես էլ ասեցի, ես էլ եմ գալիս, պարզ չի, երգ, երաժշտություն։ Մանավանդ որ մանկուց մոտ եք եղել երաժշտությանը։ Երաժշտությունը ինձ համար մեկ ուրիշ բան է։ Դե երևի շատ շատերը իհարկե։ Եվ այդտեղից անմիջապես արագ-արագ հասնում էինք Նարեկացի ու երգում էինք։ Շատ լավ ընտիր երգացանկ մեր երգչախմբում։ Կուզենայինք ավելի շատ լիներ, մարդաշատ, ձայները շատ, ասենք տենոր ունենայինք, շատ հաճելի կլիներ։ Մեր խորմեստրը մի հրաշալի աղջիկ Աստղ Խաչատրյան։ Մեր հյուրը եղել է։ Դուք գիտեք, հա, մենք պաշտում ենք իրեն, երեկ իր ծնունդն էր, եւ դաշնակահարն էլ շատ գրագետ ընտիր։ Տիկին Լիլի, եկեք այսօր եթերում արդեն ազդարարենք, որ ես, որ արդեն տարիներ շարունակ ծանոթ եմ Աշնանային ձայներ երգչախմբի գործունեությանը, տեսնում եմ, թե ինչ վառ անհատականություններ են մեկնել դուք, եւ համակարգելով առողջ երկարակեցության պետական ծրագիրը, ոնց որ առաջարկ հնչեցնեմ եւ նաեւ ազդարարեմ, որ մենք հունիսից արդեն երգչախումբը կկազմակերպենք, կբերենք առողջ երկարակեցության ծրագրի ներքո եւ բոլոր այն մարդիկ, որ լսում են հիմա մեզ, ունեն հնարավորություն գալու, մասնակցելու եւ երգելու ի վերջո, որովհետեւ արվեստին հաղորդակից լինելը դա մի հրաշալի մի բան է, երկարակեցության աղբյուր է։ Եւ եկեք այստեղ նաև պատմեք այն պատմությունը, որ ոնց, երբ որ դուք էլ հնարավորություն չունեիք երգելու եւ հնարավոր չէր երգչախումբը պահել, ձեր տղան ոնց հերթական անգամ էլի ձեռք մեկնեց ձեզ, ձեզ հետ էլ նաև ամբողջ երգչախմբին։ Հա, այստեղ մի թեթև ուղղում կներեք, որտեվ սկզբում ես չէի հովանավորողը, բայց երգում էինք։ Հետո ընդհատվեց, որովհետև հովանավորողը հրաժարվեց։ Ու ես այդ ընթացքում Մոսկվայում էի, եւ վերադառնալիս մեքենայի մեջ տղաս ասում է, թե՝ «Մա ջան, դե կգնաս, մարզանք կանես, կերգես»։ Ասի՝ «Մարզանք կանեմ, բայց երգել չկա»։ Ասեց՝ «Ինչի՞»։ Ասի՝ «Որտեվ հովանավորողը հրաժարվել է»։ Ասեց՝ «Ո՞նց, դե հրաժարվել է, կգնաս, կասես, որ կա»։ Ու այդպես ինքը տեր կանգնեց մեր երգչախմբին, իհարկե շատ ուրախացանք, սկսեցին, վերականգնվեց, ինքը միշտ հետաքրքրվում է, նույնիսկ իրա պատվին մեր շատ շնորհալի կանանցից մեկը ակրոստիկոս է գրել իրա անվան։ Եվ այսօր էլ այդ շարունակականության շնորհիվ դուք արդեն ունեք, կարելի այսպես ասել, որովհետև մենք էլ մտածում ենք, որ երգչախումբ կստեղծենք ավագներից, ինչու նորը ստեղծենք, եթե ավագների երգչախումբը արդեն կա, հրաշալի է։ Հա, իհարկե, լավ կլինի երկու ուժերի միասնությամբ ավելի լավ Եվ թող մարդիկ լսեն ու գան։ Տիկին Լիլի, տարիքը ոնց հասկանում եմ, էլ չեք զգում այդ տարիքը, այս բուռն կյանքով ապրող մարդու համար տարիքն էլ թիվ է լոկ։ Տարիքը, տարիքը բնական է, բոլորն էլ տարին գնում է, առողջությունը պիտի որ վատանա, բայց որովհետև ոգին միշտ սնունդ ունի, ընտիր, հենց այդ երգի, նկարի, հաջողությունների, մարդկային հարաբերությունների, արվեստի շատ լավ խումբ է իրար հասկացող, նույն նպատակի, արվեստի հետ շփվողը, ինձ թվում է, չի ծերանա։ Իսկ այնպես ես գրել եմ, գիրք եմ գրել, դա 40 տարվա իմ աշխատանքի արդյունքն է, հրատարակեցի նորից տղայիս օգնությամբ, ասի, Արտակ ջան, ես այնքան խորհուրդ էի տալիս, արդեն զգում էի, որ ձանձրացել են իմ այս առողջական խորհուրդներից։ Կլինի գիրք գրեմ, կարդաք։ Գրեմ, ինձնից հետո իրենք ոնց էլ լինի կկարդան։ Ասի, մի հինգ օրինակ տպենք, որտեվ տետրը մաշվեց արդեն։ Տարիներ շարունակ գրել էի ու արդեն մի բառի տեղ է չկար, վեց տետր էր, արդեն նոր տետրեր էի առաջ բերում, հետո կամպյուտերին բերեցի, լրիվ, լրիվ տարա կամպյուտեր, ասի, բա որ կամպյուտերս էլ փչանա, ես ինչ անեմ։ Այսինքն դուք ունեք ձեր առողջ երկարակեցության գիրքը, ձեր բանաձևը, այն ինչ որ փոխանցեցիք։ Վերնագիրն է «Հոգու և մարմնի առողջություն»։ Դա երեք լեզուներով՝ ֆրանսերեն, ռուսերեն, հայերեն, ինձ թվում է, շատ հեշտությամբ կարդում են ու Տիկին Լիլիթ, հիացրիք, շնորհակալ եմ, որ եկաք այս ծանոթության համար, մեր համագործակցության սկզբի համար և տպավորիչ է, միայն կարող եմ ասել տպավորիչ է, անհավատալի տպավորիչ, շնորհակալություն։ Ես եմ ձեզ շնորհակալ, որ այսպես ծանոթացանք։ Ինձ ոգևորեցիք, պատմեցի, ծանոթացանք, իհարկե, դա շատ Եվ օրինակ է մյուսների համար, օրինակ է բոլոր մյուսների համար, որ իրենց փնտրեն ու գտնեն, թեկուզ 60-ից հետո նկարեն, երգեն, ստեղծագործեն։ Հենց այդ ծանր շրջանում, երբ որ հիվանդություններն են առաջ գալիս, պետք է որ մարդը զբաղված լինի, մտքերը ուրիշ տեղ, և հիվանդությունն էլ արդեն նահանջում է, երբ որ զգում է, որ հոգին այդքան առաջ է գնում, չէ՞։ Հիվանդությունը նահանջում է, դա գիտականորեն էլ է ապացուցված։ Քո ուրախությունը վերացնում է քո ներսի նեգատիվը։ Այո, հրաշալի ասված, շնորհակալություն։ Ակտիվ եղեք, լսեք մեզ Հանրային ռադիոյի amradio.am կայքում, դիտեք հաղորդումը, բաժանորդագրվեք Երկրորդ շնչառության YouTube-ի ալիքին, գտեք մեզ TikTok-ում, Facebook-ում, Instagram-ում, գրեք ձեզ հուզող հարցերի մասին, մենք դրանց անպայման կանդրադառնանք հաջորդիվ։ Առողջ ու երկար կյանք եմ մաղթում։